Մաման է այս գյուղից ու ինքը հենց ֆիզիկապես շատ ուժեղ է, երևի ես մամայի կողմին եմ ավելի, այդպես գեներս այդ կողմ է գնացել։ Մեր ամենասիրած խաղը Ֆորտ Բոյարի բանալիներն էր։ Գտել էինք քեռուս բանալիները, լիքը բանալիներ ուներ, այդպես արկղով բանալիներ եւ կոպեկներ։ Ու այդպես ընթացքում կամաց-կամաց եւ բանալիները կորցրեցինք եւ այդ կոպեկները։ Մի անգամ հարց տվեցի, ասեցի՝ «Քեռ, նայ, ասում եմ, այդքան այդպես հավաքել էիր, բայց որևէ մի բան չասեցիր, որ կորցրեցինք, էլի այդքան»։ Ասում է՝ «Նայ ջան, այդ այնքան փոքր բան էր, որ դուք այդպես հավաքվում, խաղում էիք, այդ ինձ համար մի աշխարհ արժեր»։ Այդ իմ պապիս խոսքերն է, էլի։ Դա սկսեցին, հո, դա ինչ երեխա է, 5 թե 6 տարեկան, երևի 10 չէր գնա։ Բան, էն ինչ երեխա է, ստոլբեն ելավ, ես դիտեմ, չգիտեմ, իմ բանը, եդյանս պիտի քրոջս աղջիկը ինքն էլ ստեղ չէ, քրոջս տնից կու գան, էլ ես խաբար չեմ որ էդիլ են։ Մեծ է նայեմ, որ կարդեն հասել է վերև 6 մետր։ Նազիկս շատ խելոք լավ երեխա էր, բայց ակրոբատիկ էր ինքը։ Անընդհատ կրիշների վրին, ծառների վրին, չապաների վրին մանկուկան զարմանում էինք, դե էս ինչ երեխա է։ Վերջում շատ լավ եղավ, լավ երեխա եղավ։ Հավաքվում էին քուրիկներով, հարևաններով, մամաներով, հարևաններով ու այդպիսի շատ սիրուն, ինքը կարելի ասել ավանդույթի նման բան դառնում, որ շատերի մոտ կար կարծում եմ, խմոր էին անում, շատ, շատ մեծ էլ ու բոլորի համար էին թխում։ Այդ օրը ամբողջ օրը մենք անցկացնում էինք թոնիրի մոտ։ Հա, հմի։ Օգնելու բան կա։ Մաման որ եկավ Եվրոպան կրելուց հետո, հաղթելուց հետո, ինքը ինձ մեդալը տվեց, ասեց, այս սրա համար էի, ես այդքան քեզ չէի տեսնում այս սրա համար։ Ես մեդալը ոտքով հրեցի բանի տակ, բազկաթոռի տակ, ասացի, այս մեդալները ինձ պետք չեն, դու ես ինձ պետք։ Տենց էլի։ Ու մաման թողեց սպորտը դրանից հետո։ Այս նշանները բոլորը իրենց նշանակություններն ունեն, հիմա այդպես չեմ հիշի, բայց տատիկը ամեն ինչի հետ կապված պատմում էր, ասում էր, մեր անմոռուկները, մոմերը, խաչը։ Ու կարելի է ասել, բոլոր թոռնիկները այս գորգի վրա ամակ ունեն։ Ես երբեք թալիսմաններ չեմ օգտագործում, ես միշտ աղոթել եմ, հավատացել և շատ գեղեցիկ համընկնում կարելի ասել եղավ, որ հենց խաչերի օրհնման արարողությունը եղավ այն օրը, որ ես պետք է լինեի այստեղ։ Խոստումը ինձ համար միավորում է այն, ինչը հայի համար ամենակարևորն է՝ արմատները, հավատը, մեր հիշողությունները և պատմության հանդեպ մեր պատասխանատվությունը։ Եվ այդ խաչերի էներգիան, համոզված եմ, անպայման անդրադառնալու է մեր կյանքի, մեր ճակատագրի և մեր հավատքի ամրապնդման վրա։